Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ Վագներ մասնավոր ռազմական ընկերության մարտիկներին հանցավոր արկածախնդրության մեջ են ներքաշել և նրանց հորդորել է հրաժարվել զինված խռովությանը մասնակցելուց։ Մենք դիմում ենք Վագներ ռազմական ընկերության գրոհային ջոկատների մարտիկներին։ Ձեզ խաբեությամբ ներքաշել են Եվգենի Պրիգոժինի հանցավոր արկածախնդրության և զինված խռովության մասնակցության մեջ։ Մի քանի ջոկատների ձեր ընկերներից շատերն արդեն հասկացել են իրենց սխալը, խնդրելով օգնություն, ապահովելու իրենց մշտական տեղակայման կետեր անվտանգ վերադառնալու հնարավորությունը։ Այնտեղ ընդգծել են, որ դիմաց բոլոր մարտիկներին և հրամանատարներին արդեն ցուցաբերվել է անհրաժեշտ ամբողջ օգնությունը։ Խնդրում ենք խոհեմություն դրսևորել և շուտապույտ կապ հաստատել Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության կամ իրավապահ մարմինների ներկայացուցիչների հետ։ Մենք երաշխավորում ենք բոլորի անվտանգությունը, ընդգծել են Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունում։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը տեղեկացվել է Վագներ մասնավոր ռազմականացված խմբավորման հիմնադիր Եվգենի Պրիգոժինի շուրջ ստեղծված իրավիճակի մասին։ Ձեռնարկվում են բոլոր անհրաժեշտ միջոցները, 10-ին հայտնել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նախագահ Պուտինը տեղեկացված է Պրիգոժինի շուրջ տեղի ունեցող բոլոր իրադարձությունների մասին։ Ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցներ, ասել է Կրեմլի ներկայացուցիչը։ Պրիգոժինի հայտարարություններից հետո քրեական գործ է հարուցվել զինված ապստամբություն հրահարելու փաստով, հայտնում են Ռուսաստանի Դաշնության ազգային ՀԿ-ահաբեկչական կոմիտեից։ ԱՀԿ-ն Պրիգոժինից պահանջում է դադարեցնել անօրինական գործողությունները։ Ավելի վաղ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության սոցցանցերում տարածված տեղեկությունը Վագների թիկունքում գտնվող ճամբարներին Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի կողմից ենթադրյալ հարվածի մասին կեղծ էր որակել։ Եվգենի Պրիգոժինը մեղադրել է Ռուսաստանի Պաշտպանության նախարարության ղեկավարությանը թիկունքի հենակետերին հարվածներ հասցնելու մեջ և ռուսաստանցիներին կոչ է արել միանալ իրեն։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը շուտով հանդես կգա ուղերձով, 10-ին հայտնել է պետության ղեկավարի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Իսկապես Պուտինն առաջիկայում հանդես կգա ուղերձով, ասաց նա, պատասխանելով համապատասխան հարցին։ Նշվում է, որ Ռուսաստանի Դաշնության Մոսկվայի և Մերձ Մոսկվայի տարածքում հնարավոր ահաբեկչությունները կանխելու նպատակով ՀԿ-ահաբեկչական գործողության ռեժիմ է սահմանվել։ Մոսկվայում բոլոր զանգվածային միջոցառումները չեղյալ են հայտարարվել ՀԿ-ահաբեկչական գործողության ռեժիմի ներդրման պատճառով, հայտնում է 10-ը։ Միևնույն ժամանակ քաղաքում տեղաշարժը չի դժվարացել, հայտարարել է Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինը Telegram-ի իր պաշտոնական